համոզ վածնինք լիվեր եկալունք, դուզ ընկրավեր եկալունք, միջև վերջ ես տկն նանուկ, դեղիտա։ Եր պատրաստ եմ չնք դուսկյանք։ Մունք պատրաստ եմ չնք դուսկյանք, մզտ է ամենա վերասմա, մզտ պիսալի մզտ է։ Դսեք հասիստի վերասախ էնա, մուք էնք չնամիներ ավշրջա պատված, բայց մուք պերտներ մգենը մնք, կյամ մուք ստրտնես դումթում պավետ, խոցը տեստամ, ամեն ձևի։ Ինչը վիրեք լիցրեք ավում, վիրեք նմոտում ես, ինչ այս ինք դպետնինք տաղամ գողք են նստում լիրենք, համ իր տակությունն է խողեք տակ կարինք են շկոլ կինենք, կոզի խոցը տել չի ապահովանդը թաչի, բայց դե կյամնք, ինչ դպրոց առաջետի բի դպրոցը գործի, որպես է դպրոցի, եթե գործի, գյոն է կգունա, եթե դպրոց չին է, գյոն ընդանապես չին, որտե երեխաներ պիտի գան, որ երեխաներ հիմանվրացնողներ էր արդեն, կյան էրց ընտանիքներ արդեն բերեն եստեղ։ Մեկ ասաղը վախենում եք, չկա մարդ, որ չվախենա։ Սան է վախենում ենք, թե մեր կյանքի համար, թե երեխաների համար, մենք ես է նստած եք, բայց երեխաների համար էլա վախենում ենք, որտեր իրակ մեր պարասխանության տակ է։ Մեսակել ենք պեն էլա սաղծուկոտած գրիշան, հետե պիտի կյան փոխին, մեն էլ նոր երեկի եկալն պենան եշալն լի եկալն Ստեպանակերտա պենան եշավ էր, ուզմը ստաղավ պեն տինին, շիտ, վեստո խողխակև է խաղանին, պենին, ինչա հակարակորդ են գյունան, պենար վավեջ, խողխակեր վանվեջ, տխինվեջ, ուզմը տիսաղ զաբորավը շիտ տինին, խաղապահ Մին պոստն է մերը հնըմ դղա, մեկ են կծար ենք աղն ունտակը, հնըմ դղա մին պոստը մերը, իրասնել ենա ծմակ ընտակին են ընդղ, հետա, բաս տհրը հանը է եշմի սույրանց կյապիտ պալատ կաներվամա, հնը է թորք են է, են լաստղ շարկավիշ չանք տոնկալող ենա նիկացած, եստի, թխալը նիկացած։ Ենումա մեր ունք էլ ընկրակում, ենումա հիվան ու իրայել ընկրակում, ենումա քարերը շտի պեներին նայն, այդ կա մոտ էինք հնարավորջ տի պեներինի վեջ, նայն, մուք էլ եպ Նարուշենյանում ուրակտա, թա ասեց մինակ ուրանք թնանում տիչ, մուք էլ Այդ խաղապահներ էր են ընկան, դու նասաց տամխելա մզտ էլ ավալի, մուկ հուսալի բենիմ ձերքերում ընք, նու եթե տի շարունակվ է, մեր մաչին են այստի մի մուտ կասկած, են ամին անորոշ բեն, վեր մուկ կարող աստը կինանք բեջ բեն,
Կրվեն վաղթը մեր վիճ 5 մինը մսքը։ Լեհա մենք հանցանին, թե մի ճազգային հանրությանը տեղյակ պարել։ Լեհա մուկ մինք դիպ հաստատլի ապրինք ստղ։ Այդ անորոշությունը ինի վեջ։ Բայլի արը ինքը ժուրնալիստանչա, մին պեն կախվածան են ուրանանա։ Մեր պահանջը էտա։